Գարուն, կանայք, լույս, արև եւ առաջին գարնանային ցուցահանդեսը, որը բացվեց Էդուարդ Իսաբեկյանի ցուցասրահում։ 29 հեղինակ, 21 նկար եւ 8 քանդակ։ Տարբեր սերունդների նկարիչներ, տարբեր ոճեր եւ մեկ կարեւոր ընդհանրություն՝ կնոջ փառաբանումը։ Գարունը եւ կանայք համատեղելի, այսինքն գաղափարը, ցուցահանդեսը նվիրված է կանանց եւ գաղափարը նա էր, որ հենց այսինքն ձմռան այս ժամանակաշրջանը անցնելուց հետո գարնան սկիզբ մենք կարողանանք կազմակերպենք այս ցուցահանդեսը նվիրված կանանց։ Եթե տարածքը մեծ լիներ, մենք բավականի ավելի մեծ ցուցահանդես կանեինք, բայց կարծում եմ, որ սա էլ փոքր ցուցահանդես չի։ Ցուցահանդեսը իր շարունակությունը կունենա նաև արտերկրում։ Կազմակերպիչ Խաչիկ Աբրահամյանի խոսքով, որ երկրում էլ որ կազմակերպեն, լավագույնս պետք է ներկայացնեն մեր արվեստը։ Նույնը չի լինի, բնական ավելի շատ աշխատանքներով, բայց խոսքը գնում է Ամերիկա, Կանադա, Ֆրանսիա, այսինքն տարբեր երկրներում։ Որ կարողացանք կազմակերպել։